Podcast machen. Ja, aber nicht Ти е старшим да, ти си мати аз съм взе спонсия мара, че ти имаш мала на ки ги ти. Мара, че ти имаш мала на ки ги взе с мала на чана, че не те лоши. И те мала на чана, че му папа помогне ти чу. И се те мала на че чана, че му ми чу бе папа и чи. Мина жама на взе спонсия мама на мен. Орду наш кам паш че, на как не са, но това сте ме, а как не е лук, там че му. Պարտավոր չէ պատասխանել առաջադրված հարցերին, որը չի մեկնաբանվի իվերնաս ձեզ։ Հասկանալի առաջադրված մեղադրանքում ձեզ մեղավոր ճանաչում, թե ոչ։ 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 Ինչու։ Հարցերը մեկ ամբաստանյար հապուճանը, այս պահին։ Չկա։ Ախանունյան, ձեզ մարձ է արդյոք առաջադրված միղադրանք։ Արգելի դատարանք, այդ ուտորդ միղադրանք, ինձ հրաժարում ատասխանդոց, միղադրանքը չէ մատարանքը չէ ճանաչում։ Չէ ճանաչում։ Ինչու չէ ճանաչում, որտեղ հարցերին պատասխանը։ Իսկ ձեզ մեղավոր ճանաչում եք, թե ոչ։ Ոչ։ Ոչ, մեղավոր ճանաչում։ Ինչու համար։ Որովհետև ինձ կապ չունեմ։ Որտեղ դուք դեպքի հետ որևէ առնչություն չունեք։ Եղա, կարող եք նստել։